Դե եկեք խմենք մեր բոլորի կենացը։ Լինենք երջանիկ եւ համախմբված։ Կփորձենք։ Քույրիկս, երթվել ես, որ այսօրվա ընթացքում ոչ մի բառ չասես։ Վիվեն, կլինի հաց ուտես։ Հա, մանավանդ որ դու ոչ ոքի հերճ ես տալի, որ խոսամ։ Ես տեսակով շփվող եմ։ Վիվեն, բոլորը չի, որ քո նման պիտի շատ խոսամ։ Իմ ամենաչսիրած բանն է, որ կինը անընդհատ խոսում է ու մանավանդ որ հերճ չի տալիս տղամարդկանց։ Ես ոնց հասկացա, դու համեստ աղջիկների ես սիրում։ Ուղղակի մեր Էլան համեստ չի, ինքը ուղղակի շատախոս չի։ Բայց գիտես չէ, Էլա, ես իրականում շատ շոկ էի տանում, երբ իմացա, որ դու երեխայիցդ հրաժարվել ես ու միտումնավոր տարել կորցրել ես։ Ձենդ կտրում մյուս անգամ այդ թեմայով չխոսաս, հասկացա՞ր։ Չեք կարողանում բերանը փակեք։ Հիմա էլի շաբլոն հարցերից եմ տալու։ Ինչ ես անում ստեղ։ Ես չեմ հասկանում, ես քաղաքում տեղաշարժվելու համար քեզանից ինչ-որ թույլտվություն պիտի վերցնեմ, հա։ Քաղաքում չէ, բայց էլի կողքեր երևալուց, հա։ Ուրեմն արի սենց պայմանավորվենք։ Ես ինձ հուզող բոլոր հարցերի պատասխանները պիտի ստանամ։ Ու դու պիտի գիտակցես այն, ինչ ինձ ա վերաբերում։ Քեզ ընդհանրապես պիտի չվերաբերվի, հասկացար ինձ։ Ու դու չես կարա իմ համար արգելք հանդիսանաս։ Հիմա այդ երկար տեքստերդ մասերի ես բաժանում ու մաս-մաս ես ասում, որ մաս-մաս էլ քեզ հուզող հարցերի պատասխանը տամ, թե չէ որ արագ ենք պատասխանում, դու ոնց էլ չես ընկալում։ Ես հումորիդ բազան հոգեբուժանում ես ձեռք բերա, թե միշտ ես ինձ սրամիտ եղել։ Միշտ ապրես։ Դե հիմա ես բան ունեմ խոսելու Էլայի հետ։ Հիմա վերցնում ես այդ հումորդ ու աղբորդ։ Գնում եք այն պատիտակ ձեր համար խաղում եք, մինչև ես կկանչեմ։ Չէ, դու ոնց որ ռեստորաններում ծեծուտելում ես ցանկություն ունես, հա։ Մինչ դուք ջերմ զրուցում եք, ես ձեզ ասեմ ուժեղ տղաներ, որ ձեր շատ սիրելի ուժեղ աղջիկը հախել է։ Դուրս գանք, առանձին խոսենք։ Ես Էլային տանում եմ։ Ես չեմ հասկանում, դու ինչի ես քո համար այս օրը ուզում նշել որպես մահվան օր։ Դե բախտդ փորձի։ Դե հերիք եղավ։ Եթե մեկ էլ մի ձայն լսեմ, բոլորիդ շանսատական եմ։ Վերջ։ Բոլորը տանցեք ձեր տեղը։ Հրաֆի, ես ընդամենը երկու բառ եմ խոսում Ռոբերտի հետ ու գնում։ Ինչ ես ամեն ինչի մեջ Էլլային փնտրում։ Որովհետև երբ դու ինձ համբուրում ես, երբ դու ինձ գրկում ես, երբ դու ինձ լավ խոսքեր ես ասում, ես անդադար Էլլայի ներկայությունն եմ զգում։ Իսկ դա հասկանում ես ինչա նշանակում։
Ու ինչ է նշանակում? Որ դու դեռ սիրում ես Էլային։ Հա, սիրում եմ, հետո։ Էլա! Սիպան, սպասի։ Մի վարկյան, Ռոբերտ։ Մեկ-մեկ թվում է, որ ես սատանա եմ, բայց մեկ-մեկ էլ դառնում եմ հրեշտակ, անկախ իմ կամքից։ Ու հիմա ես քեզ բան եմ ասում առանց հեգնանքի։ Ես իրոք քեզ խղճում եմ։ Էս ուր ես հասել, էս ուր ես իջել։ Հետ քո վերլուծելու թեման չի։ Հա, գուցե։ Բայց որպես էս պատմության հերոսուհիներից մեկը, ես ինձ իրավունք եմ վերապահում քեզ ասելու, որ իրոք խղճալի վիճակում ես։ Էլան քեզ ոչնչացնում է, Ռոբերտ, մեղք ես։ Լավ անում։ Քեզ ինչ։ Իմ առաջ կանգնած տղամարդը բնազդով շարժվող տղամարդ չի։ Դու Էլային այնքան էիր սիրում, որ նույնիսկ իր համար մարդասպանություն գործեցիր։ Բայց այդ նույն բնազդով չշարժվող տղամարդը չի հասկանում, որ Էլան բոլորին կործանում է։ Ես քեզ մի բան կասեմ։ Եթե Ռաֆի գլխից մի մաս պակասեց կամ իր հարազատների հետ մի բան եղավ, ես իմ սեփական ձեռքերով քեզ կխեղդեմ երթվումը։ Ու չփորձես անես այնպես, որ ես անցնեմ այն ամենի միջով, ինչը որ անցել եմ Էմիլի ժամանակ, հասկացանք իրար։ Ուրեմն ինձ լսի ուշադիր։ Այսքան ասացի դի պատասխան, քո մասին երկու բառ կասեմ, լացդ կգա ուղակի, Վիվի։ Մնաս մի արա, որ ներկատ ու անցելդ խառնեմ իրար, որ դու ամուսինը չկարողանաք հասկանաք, թե ինչ հարց ու պատասխան ունակ իրար հետ։ Դու ընդամենը միջին վիճակագրական Եվա ես, ու ընդամենը սողուն։ Հիմա ես կբացեմ։ Վայ, վայ անբաշար։ Սպասիր, հիմա կբացեմ։ Երկու ժամ ասում ես կբացեմ, մի գինի էլ չես կարող բացել։ Այո, համբեր երիս, բացում եմ, ոնց որ թե ստացվում է։ Բայց չես կարող, էլի, չես կարող, ներվերս քայքայվեց արդեն։ Կբացեմ, էլի։ Տուր, հա, տուր ես բացեմ։ Սպասիր, բայց տուր, բացում եմ, էլի։ Տուր ես բացեմ։ Սպասիր, սպասիր, սա տղամարդու գործա։ Թող, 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 հա, Կներես, Փոլոր ջան, չէի ուզում։ Սուսմ են, ահա, ձերը տուր։ Ոյ, մեջ կս, ոյ աղջիկ, ոյ աղջիկ, բայ, ենք ակաչվի, սլա մեջ կը նոր մի դի բրդեց, բայ։ Ճիշտ մոմո ջան ու պոպո ջան, ես ինչ եք անում, վայ մեռնեմ ես ձեր սիրող սրտերին։ Աջել, արի սրան մի կողմ քաշի։ Այգնի ձեր ես առնում, խոյ տրոք եղոն կոմբուղջ աշխարով մեկ։ Աջել, օգնի։ Այ, այ, հեր, ես քեզ չեմ կարա օգնեմ, եթե չէիր կարող ավարտին հասցնել, ոչ էլ սկսեիր։ Այ, աղջի մեջքը բռնվել է, արի մի կողմ քաշի սրան, ուիչ։ Հո, ձեր թվերին դրան տենց էին ասում, հա։ Դե լավ, հա, ես տեղ չեմ, ստեղ չեմ, քուրոք է։ Չես, աղջիկը կամ իմ մահնա ուզում կամ իրա։ Հանգիս քշի, հասկանանք ուր ա գնացել, էլի։ Նախ սկսեմ նրանից, թե ինչի գնաց։ Դե երևի վախեցավ, Սիփան։ Ինչից։ Թե նախկին ամուսնու սիրուն չդիմացավ։ Աղբորպես հանգիստ քշի։ Հել սրանից հետո հանգիստ չկա։
Ես ինձ հանգիստ եմ պահում, սրանք մտածում են կարան դիմացս կապիկություններ անեն։ Հախպեր, հասկացանք, որ սխալը արել գնացել է, բայց գլուխներս ուտելու փոխարեն արի հասկանանք ուր է գնացել։ Հետո ոնց ճիշտ ես գտում, տես կվարվես։ Դու չպիտի թույլ տաս, որ նորից ընկնես դեպրեսիայի մեջ, չի կարելի, հազիվ ես բուժվել։ Պապա, յուրաքանչյուր պատմություն, եթե անգամ ավարտվում է, պիտի հստակ վերջակետ ունենա։ Ավարտի հետ կապված, հլե եթե ներկա։ Չգիտեմ, պիտի խոսեմ հետը։ Գալիս եմ հետը։ Պապ, խնդրում եմ։ Ինչն ես խնդրում, որ թողեմ այդ աննասուն հետ քշերվակեսին հանդիպես։ Պապ, հանգիստ եղի, ինձ վտանգ չի սպառնում։ Ջոն, քորանայ, քորանայ չտեսնի։ Ահ, այ, ասաբալիս։ Մամ, դու չես պատկերացնի, էստեղ ինչ թեժ վիճակ էր։ Այ, բավար դու իմանաս, ստեղ ինչ թեժ վիճակ է, մեր այդ աշխարհով մեկ խայտառակ է եղել։ Մամ, ինչ է եղել։ Այ, դե հիմա չեմ կարող պատմեմ, լավ չեմ, սիրտս թուլացել է։ Մամ, ինչա, պատմի, պատմի, ինչի համար ես զանգել, դու պատմի, մինչև ես գամ հասնեմ։ Դե ինչ պատմեմ, մամ ջան, ես, Ռաֆին, Սիփանը ու Էլլան նստած էինք, մեկ էլ Էլլայի նոպաները սկսվեցին։ Ախ չի, դու կարող ատեղ մեկին վնասա տվել։ Փառք Աստծո չէ, մամ ջան, բայց դու հիմա նստի, բռնվի, որովհետև ամենակարևորն եմ ես քեզ ասելու։ Հա, դե ասա։ Ռոբերտը եկավ։ Չեմ ուտում։ Բա մամ ջան։ Ոյ, ոն ինքն ասեր, թու։ Մամ, չկա սենց բանը։ Լուրջ եմ ասում, չկա, սենց բան չկա, սերիալ ա, լրիվ սերիալ։ Լավ, մամ ջան, սպասի կգնամ տուն, ես քեզ ամեն ինչ մանրամասն կպատմեմ, բայց դու ինձ չասեցին, ինչ էր եղել։ Այ, դե լավ, դե բոլես, հիմա ես հոգեպես նենց ճնշված եմ, դու գնա տուն, ես հետո քեզ կպատմեմ։ Լավ, մամ ջան։ Հողերի գլխին անժել։ Հլի միատ տեսնեմ, տեսնեմ որտեղ ացավում, էստեմ… Վայ… Վայ, ինչ ես գորում այն մարդը… Հելա… Հելա… Սիփան, արի միատ տանենք Վիվիենին տուն, հետո կհասկանանք ինչ ենք անում։ Չէ, Ռաֆ, ես պիտի Էլլային գտնեմ նոր, դու գնա։ Ես քեզ ոնց մենակ թողնեմ։ Ոնց է թողնում, ատես թողու գնա։ Ձերս առնում։
Ոնց ամեն անգամ ինձ ստիպում ես նervայնանալ, հա? Ոնց ամեն անգամ ստիպում որ ես ճակատագրական քայլերի գնամ։ Սիփանի սկզբանե իմացել ես որ ինքը հոգեկան շեղումներ ունի։ Ինչի՞ է միշտ իր հոգեկան շեղումները ի հայտ գալի Ռոբերտին տենալու ժամանակ, հա՞։ Դու իրան պիտի մի քանի ամիս առաջ դնես։ Իլների վերազանգների աղջիկ էր։ Բայց հենց դրանից լուր աստանում, սա 180 աստիճան փոխվում է։ Պիտի համբերես, դիմանաս, միչև ամեն ինչ կարգավորվի։ Վերջը դիմանալ չկա։ Դու գնա Վիվենին տուն տար, մեղքը այնտեղ սպասում է։ Բա դու։ Ես պիտի Էլային գտնեմ նոր, դու գնա ավելի լավ։ Սիփան, հանգիստ ես քշում։ Ես գնում եմ Վիվենին տանեմ տուն ու գամ քո մոտ, եղավ։ Հա, եղավ։ Դու գնա։ Վիվեն, տաքսի եմ կանչում գամ, մի քիչ սպասի։ Էլա։ Ես չեմ հասկանում, ես իրավունք չունեմ մենակ մնալու, ի՞նչ եք ուզում ինձանից։ Բայց դեռ ինձանից բացի ոչ ոք չկա, էլ։ Ասացի գնա։ Ինձ նայ։ Չեմ ուզում։ Էլ ինչ ես կյանքդ քանդում։ Դու էլ իմ մասին անհանգստացողն ես, հա՞։ Ռեստորանի տրամադրությունը ուրիշ բան էր ասում։ Լավ տրամադրություն ունեիր։ Ինձ իմ երեխան է պետք։ Երեխես ո՞ր է։ Երեխես։ Երեխես ո՞ր է։
չեմ թողել երեխուս։ Լավ հանգստացա։ Թող Ռոբերտ։ Լավ, վերջ հանգստացի։ Լևոն, ինչ ես այստեղ նստած։ Ռոբերտին հոբան չի պատահել։ Պատահել է։ Ինչ է եղել։ Չգիտեմ ոնց ասեմ, Սառա։ Լևոն, հիմա սիրտս կպայթի։ Ինչ է եղել։ Համար ինքն դժվար է։ Լևոն։ Ոնց ասեմ։ Լևոն, դե խոսա։ Ինչ ա եղել, նորից վատացել է հիվանդանոց, եք տարել։ Գոնե տենց լիներ, գոնե։ Լևոն, հեսա ես կվատանամ, կլինի խոսես, ինչ ա պատահել, ուր ա Ռոբը։ Ոչ մի բան էլ չի եղել, հանգստացի։ Լևոն, դու ինձ ձեր ես առնում։ Հասկացանք, հումորին էլ չափ ու սահման կա։ Իզուր մի գնա, տանը չի։ Բա ուր ա։ Պապայի հարցրու, կարող ա իմանա։ Լևոն, ախրելը չգիտի է ոնց եմ կթից բերելու, ոչ մեկ չի կարա աղբորս է տենց վարվի։ Երևի մանրամասներին չես տիրապետում։ Հեսա նենց կտիրապետեմ, բոլորդ կմնակ զարմացած։ Աննորմալ։ Մենք Էլային կվերադարձնենք իրականություն, Ռոբ։ Իսկ ինչ վերաբերվում ա քեզ, իմացիր, որ դու մենակ չես։ Մյուս անգամից չկպնես, հասկացար։ Հիմա նա տպավորություն մի ստեղծի, իբր դու չես ուզում, ես էլ զորով եմ քեզ կպնում։ Է, դու երբ ես հաշվի առել իմ ցանկությունները, որ… Սկսվեց էլի։ Ինչը, հոգեկան շեղումներս։ Արի կլինի իմ փոխարեն դու մի մտածի, ոչ էլ խոսի։ Ելա սպասի։ Ելա արի նստի ավտո։ Thank you.
ես այդպես էլ գիտեի։ Ախր դու շատ կանխատեսելի ես, շատ։ Ես սուղակի ուզում էի իմ երեխու հետ հանգիստ ապրել։ Քո երեխու։ Հա, իմ երեխու։ Խնդրում եմ ինձ հանգիստ թողեք։ Դու վաղուց թաթախված ես այս խաղի մեջ։ Ու իրավունք չունես կեսից փախչելու։ Ես չեմ ուզում ոչ մի բանի մեջ թաթախված լինել։ Իսկ դու չես հասկացել, որ դա քո ուզելով չի։ Թույլ տվեք գնամ դիկին մեր Սիդա։ Բացի այն, որ երեխայի գողես, նաև անխել ես։ Հավատացեք, ես ամեն ինչ հասկանում եմ։ Չէ, դու չես հասկանում։ Ես ավելի շատ եմ հասկանում, քան դուք կարող եք պատկերացնել։ Մի արա։ Ես ոչ ոքի ոչ մի բան չեմ ասի տիկին Մելսիդը, խնդրում եմ, թողեք գնամ։ Ինչ ես դու ինձ ստիպում, որ քեզ հետ վատ բարվեմ։ Հենց հիմա վերև գնա։ Չեմ ուզում։ Ափսոս երեխան քեզ է նա։ Թե չէ ինչ, կխփեիք։ Ինձ հանգիստ թողեք տիկին Մելսիդը, թողեք գնամ։ Ես քեզ այնպես կկործնեմ, որ հետքդ չի երևա։ Ելա չես լսում, ասում եմ Արին ստի ավտոն։ Չես տեսնում, որ իրան լավ չի զգում, արա։ Դու ձայնը տարա, հետ քեզ ընդհանրապես չի վերաբերում։ Վերաբերում է այնքանով, որ ես իմ երեխու մասին ամեն ինչ պիտի իմանամ։ Դու քո բոլոր հարցերի պատասխանը ստացել ես արդեն, իսկ հիմա նստե այդ հարթուկդ ու գնա ստեից։ Հիմա այդ հարթուկով, որ վրայովը տանցել եմ, ինչքան ճմրտված տեղ կա վրդ կդզվի այդ տղա։ Լսի ինչ եմ ասում։ Հեսա մենք կգնանք, դու տենց սրամից սրամիտ խոսա, միջև հետ գամ ու հետ ուղեղիտ պարունակությունը ասվալտին թապեմ, անցի նստի ավտոն էլ է։ Հա, ու մի բան էլ էլ։ Ես դար կեզ սիրում եմ։ Չգիտեմ դու ինչ ես դարձել, բայց գիտեմ դու ով ես եղել։ Համալսարանի ամենահամեստ աղջի կողմի հայացքով ինձ կյանք էր տալիս։ Էդտեղ ինչ է կատարվում։ Ոչ մի բան, պապ։ Ինչ որ կասկածում եմ։ Ասում եմ, ամեն ինչ կարգին է։ Հիմա կիչնեմ, կպարզենք։ Եթե բերանդ բացել ես, ինձնից չնեղանաս։ Ուրեմն թույլ տվեք, որ գնամ։ Ոչ մի բառ չես ասում ու ոչ մի տեղ չես գնում, հասկացա՞ր։ Ինչ է պատահել, Մարիա։ Ամեն ինչ կարգին է, պապա։ Ես Մարիային եմ հարցնում։ Ես էլ պատասխանում եմ, որ ամեն ինչ նորմալ է։ Նորից եմ հարցնում, Մարիա, ինչ է պատահել։ Ես հիմա կասեմ Ազատ Վանիկիչ։ Ել արագացրու։
Lăsă, ինչ եմ ասում. Հենց հիմա բոլոր արծերին լուծում ենք տալիս. Ու իմ ու էլ այդ ճանապարհին էլ չես երևում, հասկացար? Չնայած հլ է մի րոպե, Էլան արդեն իմ հետ է. Այդ նշանակում է, որ ոչ մի քննարկելու բան չկա էլ. Հեռու ես մնում մեզանից, ու էլ երբեք չես հայտնվում մեր ճանապարհին. Ես քեզ նորմալ եմ ասում հլ է, հասկացար? Աչքիդ առաջ ընտրություն արես, չէ? Ու այդ ընտրությունը էլ փոփոխման ենթակա չի. Ու դու ես ընտրություն ես համարում? Հա, ու ես թքած ունեմ, թե դու ինչ ես մտածում, կամ ինչ եզրակացրիր. Ուրեմն լսի, Սիփան, դու քեզ անիմաստ տեղը տանջում ես. Լսի, քեզ ինչ եմ ասում, եթե ես սկսեցի քեզ տանջել, դու 10 րոպե չես դիմանա, հասկանում ես? Դու ինչ չես ճանաչում, չգիտես ես ինչերի եմ ունակ, ու ինչ կարամ քո հետ անեմ. Ինչ ենք նայում? Ես աստված ինձ մոտավորապես ցույց է տալիս, թե ինչ տեսք ունենալու իմ անձնական դժողքը։ Մուսաբում այսա գժվելու են, ինձ էլ քեզ են պարասնեմ։ Նետղը դու չես հասկացել, որ նրանք վաղուց արդեն մեզ իրանց մատերի վրա պարացնում են։ Բա ոնց անենք, որ թռնենք? Այ թռնելը չգիտեմ, բայց ծապ դուր կարող հասկանան ավարտեն։ Չէ, չէ, գործուն ես, ծապտած ոգևորվելու են, խելոք կանգնի։ Ոխիսին չի մեջ ընգանք։ Ասեմ թե կհասկանաս, ֆրանսերեն դրան ասում են մեղ։ Լսում եմ, Սեթրակ։ Եթե հավաքվածները դեմ չեն, խոսեմ։ Չեմ հասկանում, թե ինչի մասին է խոսքը։ Որ խոսեմ, ամեն ինչ պարզ կդառնա։ Խոսիր, Վանիկիտ ջան, խոսքս երեխուն ա վերաբերվում։ Ինչ երեխուն, ինչ ա պատահել։ Չի արձագանքում, չի արձագանքում, երեխե, միշտապ ագնություն կարժեք, շուտ արեք, երեխե, չի շրջում, շուտ արեք, արագացրեք, ես չեմ ուզում կորցնեմ,